ես տեսնում էի եւ բնական է, իրենք էլ գիտեին, որ կոնկրետ օրինակ Եվրամիության դեսպանը հապաղում էր Եվրամիության ղեկավարության շնորհավորանքները փոխանցել, որպեսզի հրապարակայնացնեինք։ Այսինքն։ Այսինքն մենք Բրյուսելից ստացանք հավաստի տեղեկություններ, որ այդ մարդիկ անմիջապես շնորհավորել են։ Ձեր ընտրությունը։ Այո, ընտրվելը։ Բայց չեմ հիշում քանի օր, բայց առնվազն 2-3 օր դեսպանը չէր բերում արտաքին գործերի նախարարություն այդ շնորհավորանքը։ Նա բերեց միայն այն ժամանակ, երբ որ արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը ասեց, եթե չբերես, ապա ես զանգելու եմ Բրյուսել եւ իրանց թույլտվությամբ մենք ինքներս հրապարակելու ենք։